narınca duyunu. Ուրեմն վերջում նախա վերջում ասեմ հումսունկը, որտեվ սունկը շուտ է եփում, ինձ լավ գիտեք վստահ եմ, ես գործ ինձ երկար է քարել, այ իսկ մայոնեզը երբենք լցնելու։ Ա, հենց հիմա։ Հենց հիմա։ Շնորհակալություն հիշեցման համար։ Ահա։ Լցնում ենք մայոնեզը։ Սունկից առաջ, գազարից հետո, բավական է, բավական է, բավական է։ Բավական է։ Այո։ Հավաս, այո, տարածում ենք։ Ճիշտ է, մի քիչ փոքր եմ խնդրում, մի փոքր։ Այ։ Դեպի եկեք վերջացնենք։ Ստորապես 200 գրամի չափով մայոնեզը տեղավորվում է այս բաժակի մեջ, ուրեմն օգտագործում ենք այդքան։ Ես չգիտեմ, մեր հեռուստատողները վերևից տեսնում են այս գեղատեսի տեսարանը։ Շատ գեղեցիկ տեսարան է մեզ համար բացվել։ Ոյակապ։ Հիմա սունկը բաց պոչերով անպայման։ Այսինքն դուք կտրատեք մեկը, որպեսզի ես ձեզանից օրինակ լինեմ։ Այդպես։ Եվ հնարավորինչա բարակ, քանի որ ինքը այո, որպեսզի գեղեցիկ տեսք ունենա։ Եվ ավելի հա համաձուլվի, թե միաձուլվի մնացած մեր եւ սնկային տեսք ստանա։ Եվ սունկ, որտեւ այսպես էլ է սնկի տեսք ունենում։ Ինչքան էլ տեսքը տպավորիչ է, երբ որ ինքը պատրաստ է լինում եւ վրան արդեն հալված պանիրը, լրիվ ուրիշ տպավորություն է ստանում։ Ես արդեն պատկերացնում եմ։ Հա, ազնի խոսք։ Եթե կողքից եք նայում, արդեն ունայ։ Շերտավոր։ Այ։ Համադրությունը շատ գեղեցիկ է։ Բայց մեր մոտ ինչ լավ ստացվեց, թե ամանն է, թե ամեն ինչը չափված է։ Դա ձեր վարպետության առաջին նշանն է։ Ես կասեի նաեւ նշանն է։ Նաև իմ օգնականի շնորհակալություն, դուք շատ բարի եք։ Պրակտիկ գործունեության մենակ մարդիկ սովորում են նման բաներ։ Իսկ պանիրը ինչով ենք Պանիրը երբ ենք լցնում։ Արդեն ժամանակն է պանիրը լցնելու։ Այո, եւ միանգամից ես կարծում եի, թե մի քիչ պետք է երթի հետո պանիրը։ Չէ, որտեղ ինքը պրակտիկորեն ամեն ճեփած է, բացի սունկից եւ պանիրից։ Ու սունկը պանիրը իրար հետ հոյակապ եփում են, ոնց որ Պանիրը քերում ենք։ Այո։ Իսկ մենք կարմիր պղպեղ ունենք։ Իհարկե։ Որտեվ սպիտակ պանիրի վրա շատ սիրուն եմ, երբ որ Ոյ, սիրով։ Նաև կծու եմ շատ սիրում։ Չեմ կարծում, որ այս պղպեղը կծու լինի։ Ուրեմն սա կտեի մոտավորապես 20 րոպե։ Նայած հավ ինչքան է գեփել, որտեվ սունկի եւ պանիրի հալվելը Եթե դուք ջեռոցի դուղը բացեք, ես այն կտեղադրեմ այդտեղ։ Միչ մեր ուտեստը պատրաստ կլինի, մենք կարող ենք օգտակար խորհուրդներ մատուցել մեր հեռուստադիտողներին եւ ամպեր թեյ։ Սիրո, կանտրեն դերենիկ։ Մեր դերենիկը մեր այն նման բկլիկ է։ Դերենիկ ջան, ուզում եմ որ այսօր խոսենք բոլորի մասին, հատկապես կանաչ բոլորի մասին։ Ինչպիսի հատկություններ ունի, ինչպիսի վիտամիններով է հարուստ։ Իհարկե շատ, շատ վիտամիններով հարուստ է կանաչ բոլորը։ Եվ իհարկե մեր սննդի մեջ շատ ենք օգտագործում նաև պահածոյացված կանաչ բոլորը։ Ձեզ մոտ էլ է այդպես։ Այո, ցավոք սրտի։ Բայց ինչի ցավոք սրտի։ Որտեվ ես կարծացել եմ, որ երբ որ թիթեղից ստուփերի մեջ են պահածացնում, արդեն կորցնում է համայն հատկությունները եւ նույնը չի ինչ որ թվում բոլորը։ Իսկ ես կարող եմ ասել, որ ավելի ճիշտ կլինի, եթե օգտագործեն ապակյա տարայի մեջ պահպանող կանաչ բոլորը։ Կարող ապակյան ավելի թանկ է, թանկ ոչ մեկը չի սիրում։ Ես նաեւ ուզում եմ խորհուրդ տալ, որպեսզի նման դեպքերում, երբ օգտագործում են սննդի մեջ ու պետք է տաքացված վիճակում կամ որևէ տաք ուտեստի մեջ օգտագործեն կանաչ բոլորը, պահածոյացված, ապա շատ օգտակար է նաև օգտագործել այն հեղուկը, որի մեջ պահածոյացված է բոլորը, որովհետև հիմնական հանքային աղերը, վիտամինները եւ սննդարար նյութերը հիմնականում այդ հեղուկի մեջ են, պետք է օգտագործել նաև այդ հեղուկը։ Ես անխուղ եմ, որ եմ չէ, իմա թափում եմ։
եթե 4 ուտեստեք նախընտրում, այդ ժամանակ բնական է, որ հեղուկը չեք օգտագործի։ Իսկ այնպիսի, ասենք, ապուրների կամ որևէ հեղուկ սննդա տեսակների մեջ կարելի է եւ հեղուկը օգտագործել։ Եվ կանաչ սառեցրած բոլորը, եթե ուզում եք օգտագործել, սիրելի հեռուստադիտողներ, ապա այն միանգամից մի թողեք, որ ինքներեն հալչի, այլ միանգամից տեղադրեք եռացրած ջրի մեջ, որպեսզի միանգամից այն հալվի եւ չկորցնի իր այն հատկությունները, որոնք նա պահպանում է իր մեջ, օգտակար հատկությունները իհարկե։ Եվ մի բան էլ, եթե ուզում եք, որ կանաչ բոլորը եփելիս չկորցնի իր բնական գույնը, ապա մի փոքր շաքարավազ օգտագործեք եփման պրոցեսում, եւ կանաչ բոլորը շատ թարմ եւ կանաչ գեղեցիկ տեսք կունենա։ Ինձ թվում է, մեր ուտեստը արդեն պատրաստ է եւ կարող ենք այն հանել ջեռոցից։ Տաք աղցան, 300 գրամ հավի խաշած միս, 3 գազար, 5 կարտոֆիլ, 200 գրամ մայոնեզ, 200 գրամ պանիր, 1 տուփ կանաչ ոլոր, 200 գրամ սունկ։ Տաք աղցանը պատրաստելու համար պետք է ծախսեք 2500 դրամ։ Բարի ախորժակ։ Վերադարձանք մենք վերջին պրոցեդուրան։ Վերջին շտրիխը մատուցենք մեր ուտեստին, այսինքն եթե կանաչի ունեք տանաս, ելի հեռուստադիտողներ, դե որ հայի տանը կանաչի չի։ Անպայման, առանց կանաչի ի՞նչ հայկական տուն։ Մենք արդեն պատրաստ ենք ամբողջնելու։ Այո։ Մեր ստեղծագործությունը։ Պատկերացնում եք, կանաչ ու բույնը տարածվեց տակ։ Մնում է ինչ մաղթել մեր հեռուստադիտողներին։ Եվ մեզ։ Մեզ նույնպես։ Մեր օպերատորներին։ Բարի ախորժակ։ Եվ իհարկե մտածեք, ինչպես եք սնվում, ու կարողանաք մտածել։